Բարև ձեզ, եթերում կրկին ազատ խոսքն է։ Մինչ հաղորդման հյուրին ներկայացնելը նախ ուզում եմ մեր խորին ցավակցությունը հայտնել Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտության գոտում արիաբար զոհված մեր հերոս տղաների ընտանիքներին եւ բարեկամներին, մեր վիրավոր զինվորներին մաղթում եմ շուտ ապաքինում, իսկ սահմանը անարգ պահող հայկական զինված ուժերին, սպայից մինչև գեներալ, մինչև հրամանատար մաղթում եմ ուժ և տոկունություն։ Սիրելի հայնակիցներ, ուզում եմ ձեզ ներկայացնել այսօրվա մեր հյուրին, այսօր մեր հյուրը քաղաքագետ Գագիկ Համբարյանն է, պարոն Համբարյանի հետ զրուցելու ենք տարածաշրջանային զարգացումների և հատկապես Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտության գոտում տիրող իրավիճակի և հակառակորդի սանձազերծած լայնամասշտաբ պատերազմի շուրջ։ Բարև ձեզ, պարոն Համբարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Համբարյան, Գյումրիից Երևան հասնելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Համբարյան, հայտնի է, թե ինչ իրավիճակ է տիրում Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտության գոտում։ Տեղյակ ենք, բոլորը գիտեն, որ սեպտեմբերի 27-ին հակառակորդը նախահարցակ եղավ և նախաձեռնեց լայնամասշտաբ ռազմական գործողություններ Ղարաբաղ-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով։ Դրան հետևեցին, իհարկե, կոնկրետ զարգացումներ, հայկական բանակը կարող ենք ասել, որ փայլուն կատարեց իր առջև դրված խնդիրը և ինչ նպատակ է հետապնդում Ադրբեջանը, ովքեր նրան դաբրոներ տվեցին և ում հովանավորությամբ նա այսքան լկտիացավ և այլևս ռազմական հանցագործ են դիտարկում Ալիևին։ Մինչ հարցերին պատասխանելը ես ինքս էլ ուզում եմ իմ խորին ցավակցությունները հայտնել այս պահի դրությամբ զոհված մեր բոլոր զինվորների ընտանիքներին, իրենք քաջարիորեն իրենց կյանքը զոհեցին մեր սահմանների պաշտպանության համար, մեր անվտանգության համար, որ մենք այսօր նստենք այստեղ հարցազրույց անցկացնենք։ Վիրավորների ցանկանում եմ շատ արագ ապաքինում և քաջ առողջություն, ամեն դեպքում սա ֆորս մաժորային իրավիճակ է և հաշվի առնելով երկրում ստեղծված իրավիճակը, ես երեկել եմ կոչարել մի կողմ դնել քաղաքական հայացքները, իշխանամետություն և ընդդիմադիր լինելը, բռունցքվել մեր բանակի և մեր պետականության շուրջ, որպեսզի մեր թշնամին հասկանա, որ ամեն դեպքում ինքը գործունի պետականամետ մտածող հասարակության հետ և հասկանա, որ իր պարտությունը անխուսափելի է։ Ինչ վերաբերվում է սպասելի էր, թե ոչ, այո, սպասելի էր, որովհետև եթե 2016 թվականի ապրիլին տեղի ունեցած իրադարձությունները շատ դեպքերում մեզ համար անսպասելի էին, այս ուրեմն հարցագումը 3 առավոտյան տեղի ունեցած բավական սպասելի էր, որովհետև Ադրբեջանը և նրան սպասարգող և հովանավորող ուժերը շատ վաղուց դա չէին էլ թաքցնում, այո, իրենք չէին էլ թաքցնում, շատ վաղուց նախապատրաստվում էին, Արցախյան հիմնահարցով զբաղվող շատ օգտատեր էր, Ֆեյսբուքյան իրենց հարթակներում հրապարակում էին նույն Ադրբեջանից Թուրքիա կատարվող ռազմական օդանավերի, ուրեմն չվերթների տեղեկությունները, Ուկրաինայից ուրեմն Ադրբեջան կատարվող եւս ռազմական ուրեմն փոխադրումների մասին էին տեղեկացնում, Ադրբեջանի նախագահան բացահայտ սպառնում էր Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախահայությանը, որ սա շատ երկար չի կարող շարունակվել, իբրև թե Ադրբեջանի հասարակության համբերությունը սպառված է եւ այլ եւ այլ, եւ այս կոնկրետ պատերազմական գործողությունների նախապատրաստվելը պաշտոնական Բաքուն շատ ակտիվորեն սկսեց իրագործել հուլիսյան ուրեմն դեպքերից հետո հայ-ադրբեջանական սահմանին, չմարսեցին հուլիսյան դեպքերի պարտությունը, չմարսեց փաստորեն Ադրբեջանը եւ փորձեց այս կետ թոթափել, հա, ներսում մտածած, այո, ուրեմն ադրբեջանցիների մոտ միշտ եղել է վախ և հայերի և Հայաստանի նկատմամբ, և այդ վախը իրենք ունեցել են մինչև 2016 թվականի ապրիլը, ապրիլյան պատերազմից հետո։ Բայց էական տարբերություններ, համաձայն ենք, որ լրջագույն տարբերություններ կան, քանի որ 16-ին, եթե սահմանագոտու վրա են կոնկրետ մարտական գործողությունները սահմանագոտու երկայնքով էին ծավալվում, այս դեպքում տեսանք, որ արդեն ռմբակոծվեց Ստեփանակերտը, քաղաքացիական ենթակառուցվածքների ուղղությամբ փաստորեն կրակ բացվեց և ի վերջո քաղաքացիական նաև հասարակությունը կորուստներ և վնասներ կրեց այս մասով։ Ես հիմա ուզում եմ անդրադառնամ ավելի շատ այդ
հոգեբանական պահին ադրբեջանցիների մոտ, որովհետև 2016 թվականի ապրիլյան կարճատև պատերազմից հետո պաշտոնական Բաքուն ամեն ինչ արեց, որպեսզի սեփական հասարակությանը թոթափի հայերի նկատմամբ ունեցած վախից, որովհետև 94 թվականի զինադադարը շատ խոր ազդեցություն էր թողել ադրբեջանցիների հոգեբանության վրա, որ իրենք չեն կարող հայերի նկատմամբ տանել հաղթանակ։ Եվ այդ 800 հեկտարը, որ իրենք գրավել էին ապրիլյան պատերազմի ժամանակ, դուք չեք պատկերացնում, թե ադրբեջանական լրատվամիջոցները, կոնկրետ նույն Իլհամ Ալիևի կողմից վերահսկվող լրատվական կայքերը, ինչպես էին մատուցում Ադրբեջանի հասարակության, նույնիսկ նրանք գնացին կեղձիկների, հիշում եք, ասենք ադրբեջանցի ասկերներին պատկերում էին Ֆիզուլի մտնող այդ պաստարի վրա, երբ որ դա բացայտ երևում էր, որ դա ֆոտոշոփ է, կեղծ տեղեկություններ, ինչպես հիմա, այնպես էլ այն ժամանակ, այո, գրաված տարածքներ, գյուղեր, եւ հետո պարզվեց, որ որևիցե գյուղ 2016 թվականին, որևիցե բնակավայր ադրբեջանցիները չէին էլ գրավել մեր զինվորներից։ Ամեն դեպքում այդ 800 հեկտարը Իլհամ Ալիևը շատ հմտորեն եւ նրա աշխատակազմը շատ հմտորեն կարողացան օգտագործել, որպեսզի ադրբեջանցիներին համոզեն, որ չկա անպարտ հայկական բանակ։ Եվ այս տարի հուլիսին տեղի ունեցած իրադարձությունները Տավուշի սահմանին ցույց տվեցին, որ ադրբեջանցիները պարտվում են, եւ այո, հայկական կողմից, այո, որտեղ հայկական կողմը ոչ միայն վերցրեց այդ ստրատեգիական բարձունքը, որը շատ կարեւոր է նաեւ Բաքու-Թբիլիսի Ջեյհան նավտամուղի նկատմամբ վերահսկողությունը ապահովելու համար, որովհետեւ ասում են, որ այդ բարձունքը ընդամենը 15, այո, անվախ դիրքի մասին է խոսքը, 15 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում Բաքու-Թբիլիսի Ջեյհան նավտամուղից։ Բացի այդ, նաեւ սպանվեց գեներալ, այո, եւ այլ բարձրապաշտոնյա ադրբեջանցի զինվորականներ։ Իհարկե Իլհամ Ալիևի համար սա սարսափելի հարված էր, եւ դասեր չքաղեց Տավուշյան դեպքերից հետո Ալիևը, պարոն Համբարյան, եւ ինչու այս անգամ ռմբակոծվեց Ստեփանակերտը, եւ ինչ հաշվարկներ կային այս անգամ այս լայնամասշտաբ ռազմական գործողությունների տակ, ինչպիսի հաշվարկներ ուներ Ադրբեջանը իդեմս իր հովանավոր Թուրքիայի, որն այլևս չի էլ թաքցնում իր հովանավորությունը, իր փոքր եղբորը։ Ուրեմն դասեր քաղելը հետևյալն էր՝ ռևանշ։ Եթե դուք մտածում եք, որ Իլհամ Ալիևը այս 20 տարիների ընթացքում ուրեմն պատահականեր այդ զենք զինամթերքը քնում, կուտակում, իհարկե ինքը չէր կուտակում, որ դասեր քաղեր, ամեն դեպքում ինքը բավական մեծ ռազմական ներուժ ունի հավաքած, եւ այս տարիների ընթացքում 94 թվականից մինչեւ հիմա պաշտոնական Բաքուն շատ ծերդացրել է հարաբերությունները նաեւ իր ռազմավարական գործընկերոջ Թուրքիայի հետ։ Սա պետք չէ մոռանալ, եւ ընդհանրապես շատ լավ կլինի, որ մեր հասարակությունը թոթափի այն միտքը, որ ինքը պատերազմում է միայն Ադրբեջանի դեմ։ Չկա այդ ակնհայտ է, որ 2016 թվականի ապրիլյան կարճատև պատերազմից սկսած մեր հասարակությունը պետք է հասկանա, որ ոչ, մենք գործունենք թուրք-ադրբեջանական տանդեմի հետ։ Իհարկե Թուրքիան փորձում է շատ զգուշ մասնակցություն ցուցաբերել այս ամեն ինչին, բայց հիմա կարծես թե լկտիացել է պարոն Համբարյան, եւ այլևս ակնհայտ է, որ նա գնում է ռազմական հանցագործության ճանապարով, եւ շատ բաց տեքստով պաշտպանության նախարարը նույն Թուրքիայի աջակցություն է հայտնում եղբայր Ադրբեջանի հետ։ Այդ աջակցություն հայտնելը միշտ եղել է, այդ աջակցություն հայտնելը միշտ եղել է, մենք պետք է չմոռանանք, որ հենց հիմա ադրբեջանական բանակի, այո, բայց ադրբեջանական բանակի ռազմական գործողությունները կոորդինացվում են թուրքական զինվորականների կողմից։ Դա փաստ է, դա փաստ է, եւ դա ոչ մեկի համար նորություն չէ։ Հիմա այստեղ խնդիրը հետեւյալն է, թե մեր ուրեմն մեղավորությունը այստեղ ինչ որքան է։ Եվ որքան է, պարոն Համբարյան։ Որովհետեւ մենք ինքներս ենք թույլ տալիս մեր վարքագծով, որպեսզի Թուրքիան լկտիանա։ Ինչու՞, որովհետև այդ վերջին տարիների, կոնկրետ վերջին 2 տարվա հագարուսական հռետորաբանությունը պաշտոնական Անկարայի մոտ այն տպավորությունը էստեղ եղել, եւ Բաքվի մոտ, որ
Ռուսները էլ չեն պաշտպանի հայերին։ Ամեն դեպքում երեք մի ուրեմն Նայեցեք, պարոն Համբարյան, բայց նույն 16 թվականի ապրիլին էլ հայ-ռուսական հարաբերությունները բավականին ջերմ էին, բավականին մոնոլիթ էին, ամուր էին, բայց մենք նաև ունեցանք 2016 թվականի ապրիլյան քարոյան։ Այստեղ խնդիրը իդեալն է, մենք պետք է տարանջատենք, ուրեմն անցկացնենք Ես իհարկե հասկանում եմ, որ եւ այլևս քաղցնելու ոչինչ չկա, որ հայ-ռուսական հարաբերությունները խարխալված են եւ չէ, 2016 թվականին ՀՊԿ-ի ուրեմն ներգրավելը այս պատերազմական գործընթացներին անհնարին էր։ Ես երեկ էլ կարդացի, ուրեմն իշխանամետ մի ՀԿ-ի ղեկավարը հեգնել էր Եվ ՀԱՊԿ-ն եւ Բելարուսը ի դեպ լավ կլինի Դանիել Օնիսյանը, երբ որ Բելարուսին հեգնում է, մի հատ տեսնի թե առաջինը ով վազելով շնորհավորեց Բելարուսի բռնապետին հաղթանակ տանելու կապակցությամբ։ Լավ կլինի ինքը դրան անդրադառնա, իսկ ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ին, ՀԱՊԿ-ն իրավունք չունի ներքաշվելու Արցախյան հիմնահարցի հետ կապված որևիցե գործընթացի, եթե դրանք ռազմական են, որովհետեւ Դե քանի որ հիմա մատնանշում ենք նաև ուրեմն մենք պետք է հասկանանք հարաբերությունների խարխլման եւ հարաբերությունների վատթարացմամբ է պայմանավորված ամեն դեպքում ամեն դեպքում ամեն դեպքում Թուրքիան լկտիացել է հենց դրանից գլոբալ առումով ամեն դեպքում երեք ուրեմն 16-ին լկտիացած չէր պարոն Համբարյան ոչ այսքան ինչպես հիմա ոչ այսքան ինչպես հիմա տարբերությունները տարբերությունը շատ մեծ է Թուրքիան այսպիսի ակտիվություն չէր ցուցաբերում։ Թուրքիան անթակույց առանց թաքցնելու ուրեմն Ադրբեջանին չէր օգնում։ Այսինքն փոխվել է պատկերը, որ առավելական հայտ կերպով նա իր ցավալապաշտական նկարտումները տարածաշրջանում այլևս չի թաքցնում։ Այո։ Նաև Արցախի մասով։ Ուրեմն մենք սա շատ վաղուց պետք է հասկանանք եւ այն վայ հայրենասերները, որոնք անընդհատ հայտարում են, որ մենք ինքներս կարող ենք պաշտպանել հայ-թուրքական սահմանը, մենք ինքներս կարող ենք մեզ ուրեմն մեր անվտանգությունը պաշտպանենք, իրենք չարաչար սխալվում են։ Հիմա էլ է նույն այդ քաղաքականությունը տարվում։ Ռազմագերտությունը ես պաշտպանելու պարոն Համբարյան։ Ուրեմն ամեն դեպքում հիմա սահմանին իրավիճակը բավականին լարված է, մարտերը շարունակվում են։ Ճշտում եք մեկ բան, եթե ռուսական ռազմաբազան չլիներ Հայաստանի Հանրապետությունում, դուք հաստատ համոզված եղեք։ Թուրք-ադրբեջանական տանդեմը կհարցակվեր երկու ուղությամբ։ Այսինքն Նախիջևանից եւս։ Ինչի Նախիջևանից, նույն Կարսից էլ կհարցակվեին, նույն Իգդիրից է կհարցակվեին։ Իսկ ով էր թուրքերի ձեռքը պահում, որ ով էր պահում եւ ընդհանրապես ես էլի եմ կրկնում, ես ինքս ամենաշատ քննադատողներից եմ եղել եւ հիմա եմ մնում եմ օբյեկտիվ քննադատ հայ-ռուսական հարաբերությունների ոչ պրոպորցիոնալ լինելու առումով, բայց մենք պետք է իրականությունից չկտրվենք։ Այ խնդիրը հենց սրանում է, որ մենք իրականությունից կտրվում ենք եւ մտածում ենք, որ ռուսը հիմա անթակույց պետք է գա այստեղ պաշտպանի։ Ռազմական դրությունը շատ գաղտնիքներ չեմ ուզում բացահայտել։ Ես ինքս Գյումրիից եմ, նորել Գյումրիից Երևան եկա լից եւ շատ բաներ տեսա։ Չեմ ուզում բացահայտել, բայց խնդրում եմ մեր եւ իշխանամետ, եւ իշխանության փայատեր, եւ սորոսականների, եւ արևմտամետ դիրքորոշում ունեցող գործիչներին զուսպ պահել իրենց։ Որտեվ այս պահին անզուսպ են այս օրերին շատ շատ ասեք հեգնում են հայ-ռուսական հարաբերությունները ՀԱՊԿ-ն սա մեզ բացարձակ պետք չէ մենք նախ իրականությունից այնքան ենք կտրված որ մենք չենք հասկանում թե մենք ինչ տարածաշրջանում ենք գտնվում եւ մենք փորձը ամեն ինչին լոկալ մագարտակով ենք նայում հարգելիներս հələ բերեք հələ ճշտենք ռուսական ռազմաբազան եթե Գյումրիում չլիներ Եթե ռուս սահմանապանները չհսկեին հայ-թուրքական սահմանը, ով էր թուրքերի ձեռքը բռնելու, Իսկ հիմա ով է Ադրբեջանի ձեռքը բռնելու, Ադրբեջանի ձեռքը բռնելու ենք մենք։ Ադրբեջանի ձեռքը մոբիլիզացնելու ենք մեր ներքին ներուժողույթներս դնելու ենք մեր վրա, պարոն Համբարյան, եւ որևէ ուժային կենտրոններից, միջազգային կառույցներից որևէ ակնկալիքներ այլևս չպետք է ունենանք այս ասենք, ՆԱՏՕ-ն երեք հայտարարեց հետո իմաստը։ 2016 թվականին մենք չհասկացանք, որ մեր խնդիրները մենք ինքներս ենք լուծելու։ Ոչ ոք մեր փոխարեն չի լուծելու ամեն դեպքում 2016 թվականի ապրիլյան կարճատև պատերազմն էլ ավարտվեց նույն միայն Ռուսաստանի ներգրավվածության արդյունքում։ Բերեք դա էլ չմոռանանք։
Մենք պետք է գիտեք մեր խնդիրը ո՞րն է, որ մենք մտածում ենք, որ մենք շատ կարևոր ենք բոլորի համար։ Մեր խնդիրը սա է։ Կարևոր չենք, պարոն Համբարյան։ Ոչ, մենք եթե մենք կարևոր ենք, մենք ամենաառաջինը մեզ համար պետք է կարևոր լինենք։ Եվ եթե մենք դիմում ենք սրան նրան, մենք պետք է հասկանանք, որ այդ սրան նրանները առաջնային իրենց շահերն են առաջ տանում, ոչ թե մեր։ Հիմա այս պատերազմում ով ինչ դերակատարություն ունենա, այդուհանդերձ պարոն Համբարյան, հաշվի առնելով նաև տարածաշրջանի կարևորագույն խաղացողներին, Ռուսաստանի և Իրանի գործոնը, ամեն դեպքում ինչ անելիք են ունենալու տարածաշրջանի կարևորագույն խաղացողները, բոլոր դեպքերում մենք չենք մոռանում և չենք անտեսում Թուրքիայի վերջնական նկարտումները, նրա ցանկությունները աշխարհակաղակականությունին։ Այո, դուք շատ ճիշտ նշեցիք, որ ամեն դեպքում որքան է պաշտոնական Մոսկվան ընդունի կամ չընդունի Նիկոլ Փաշինյանի անձը, հաշվի առնելով, մենք հիմա ռազմական դրության պայմաններում ենք աշխատում, այստեղ ավելի գլոբալ խաղ է գնում, և իհարկե երեք ուրեմն արևմտամետ ուրեմն քաղաքագետներից մեկ ազատությունով ասում էր, Ռուսաստանին ձեռնտու չէ Թուրքիայի դիրքերի ամրապնդումը, այո, բայց ինքը չշփոթվի, որ Ռուսաստանին ձեռնտու չէ նաև իրենց այդպիսի հեգնանքային տոնը, որ ռուսները պետք է գան և մեզ պաշտպանեն։ Եվ մենք կարող ենք հայտնվել նույն 20 ողջունություն ակնկալել և միևնույն ժամանակ հեգնել այնել այս ուրեմն տարածաշրջանում գրեթե նույն իրավիճակն է, ինչ 20-րդ դարի սկզբին, այն որ Հայաստանի իշխանությունները իրականությունից կտրվելով փորձում էին իրենց կարևորությունը ցույց տալ, բայց վերջում խայդարակ օրեն ստորագրեցին Ալեքսանդրապոլի խայդարակ պայմանագիրը 1920 թվականի դեկտեմբերի 2-ի լույս 3-ի գիշերը։ Եվ երբ որ ռուսներին մենք մեղադրում ենք, թե դուք ստորագրել եք Կարսի և Մոսկվայի պայմանագրերը, իրենք շատ առաջնայինը ցույց են տալիս մեր պաշտոնյաների ստորագրած Ալեքսանդրապոլի պայմանագիրը, Բաթումի պայմանագիրը, և ասում են, օժար եղեք, որ ահագին տարածքներ մենք հետ բերեցինք։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, և ես ուզում եմ ասեմ, որ մեր իշխանությունները մի փոքր և նրանց սպասարգողները մի փոքր իրենց զուսպ պահեն, որպեսզի մենք այդ օրը չհայտնվենք, որ հիմա տարածքներ կորցնենք շատ մեծ, ինչ որ բան մենք հետ բերենք։ Կա այդպիսի վտանգ, իհարկե, իհարկե, որտեղ մենք իրականությունից կտրված ենք, մենք շատ լոկալ ենք, տեսնում ենք, թե որքան փայլ ունեն կատարում իրենց առջև դրված խնդիրները, և այստեղ ուզում եմ նաև մեջ բերենք, որ մենք տեղեկացանք երեկել Արցախի միասնական տեղեկատվական շտաբից, ներեցեք ձեզ ընդհատեցի, տեղեկացանք, որ թշնամու կենթանի ուժի զրահատեխնիկայի կորուստների մասին 200 սպանված նրանք ունեն, 10-ակ միավոր տեխնիկայի կորուստների, այսինքն դուք վստահ եմ, որ տիրապետում եք ամբողջ ինֆորմացիան, հայկական բանակը փայլուն կերպով իրականացրեց, իսկ հայկական բանակը մեխանիկորեն այդ փայլուն կերպով իրականացրած օպերացիայի թիգունքում ում ունի, ում ունի, պարոն Համբարյան, 102-րդ ռազմաբազային ունի, ցավով եմ նշում, բայց մենք պետք է իրականությունից էլ ենք կրկնում, չկտրվենք, մենք ունենք հարևան Թուրքիա, որ ունի 610 հազարանոց բանակ, նորից վերադառնամ հարցին, պարոն Համբարյան, 16-ին էլ ունեինք, 16-ին մենք ունեցել ենք, բայց 16 թվականին մենք գլոբալ կամ մեծ կորուստներ չենք ունեցել, և դա էլ է եղել, 16-ին էլ ենք ունեցել։ Համաձայն չեք, որ հիմա հակաօդային պաշտպանության առումով մեր հայկական բանակը բավականին իրականում զինված է, պատրաստված է, համաձայն եք, համոզված եմ, բայց դա համատեղ ում հետ է, ում հետ է համատեղ, մենք պետք է դիտենք Թուրքիայի արդակին քաղաքականությունը հարևանների նկատմամբ։ Միանշանակ ես ենք, նույն Հունաստանի, նույն Սիրիայի, նույն Իրաքի, նույն Կիպրոսի, ով է Թուրքիայի ձեռքը բռնում, ոչ ոք, որովհետև Թուրքիան ոչ մեկից չի վախենում։ Դուք մտածում եք, Թուրքիան վախենում է Հայաստանի Հանրապետությունից։ Ապակայունացնելով իրավիճակը, Թուրքիան միջազգային որևէ կառույցներից, ուժային կենտրոններից որևէ զսպման ազդակ, կոչ, որևէ սանկցիաների չի ենթարկվելու և շարունակելու է որպես ռազմական հանցագործ։ Թուրքիան արհամարած ունի բոլորի կարծիքը։ Այսօրվա դրությամբ, եթե Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ, և այդ բոլորը խոնարհաբար ընդունում են, չեք նկատում, որ ընդունում են։ Չեք նկատում, որ Թուրքիային են ընդունում։ Ու ընդհանրապես, բերեք ճշտենք մեկ բան։ Բերեք ճշտենք մեկ բան։ Նույն Ադրբեջանի բռնապետին
նույն արևմուտքը ինչպես է ընդունում։ Ես շատ հետաքրքրվում եմ այդ ՀԿ-ների ներգաշները, Նիկոլի Փայատեր իշխանության Փայատերերը, բա ինչի չեն խոսում այն բանի մասին, որ նույն արևմուտքը ծապահարություններով է ընդունում Ալիևի բռնապետական վարչակարգը։ Շատ մեծ ուրախությամբ համագործակցում են, միլիարդներով ներդրումներ են անում, այդ նույն Բրիտանիան, այդ նույն Նորվեգիան, այդ նույն Իտալիան, նավթամուղեր են կառուցում, բայց այդ մասին ինչի չեն խոսում։ Ժողովուրդ ջան, մենք պետք է հասկանանք, որ այդ ժողովրդավարություն, այդ միջազգային օրենքներ չկան այդպիսի բաներ։ Նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները մեծ ուրախությամբ համագործակցում է Սաուդյան Արաբիայի հետ, որի թագավոր թագաժառանգը Ստամբուլում Սաուդյան Արաբիայի հյուպատոսարանում մորտեց լրագրողին եւ չթաքցրեցին դա, փորձեցին թաքցնել, չհաջողվեց։ Մենք պետք է հասկանանք, աշխարհը կանգնած է մեծ վտանգի վրա։ Ուրեմն աշխարհը ոչ վտանգի, համենայն դեպս հարավային Կովկասը փաստորեն ապակայունացման մեծ վտանգի առաջ կանգնած է։ Հարավային Կովկասի նկատմամբ աշխարհի տարբեր երկրներ խոշոր տերություններ ունեն իրենց շահերը, եւ մեխանիկորեն մենք պետք է վերջ տանք այդ դեմոկրատիա, այդ միջազգային հանրություն կոչվածին դիմելը, ոչ մեկին մենք պետք չենք։ Առաջինը, եթե մենք մեզ չենք հարգում, եթե մենք մեր ուրեմն հնարավորությունները մեր դիվանագիտական աղբյուրներով օգտագործելով մեր փոքր լինելը եւ խոցելի լինելը, մենք չենք օգտվում խոշոր տերությունների մեր նկատմամբ ունեցած շահերից եւ փորձում ենք պատեպատ ծեպել նրանց, բացահայտ մեղադրել մեզ չպաշտպանելու մեջ եւ այլն եւ այլն, մենք սրանով երկար տեղ չենք, շատ երկար չենք ուրեմն հասնի։ Նույն ապրիլյան պատերազմը դուք ասում եք, հա, նույն ապրիլյան պատերազմին, եթե Թուրքիան չի ներգրավել բացահայտ Ադրբեջանի կողմին կամ չի հարձակվել Հայաստանի վրա, դա ի շնորհիվ ռուսների է, ցավով եմ ասում, բայց արձանագրենք, պետք չէ մոռանալ, որ 93 թվականին նույն Թուրքիան փորձ է կատարել հարձակվել Հայաստանի վրա, եւ այդ մասին խոսում ենք ոչ թե մենք, այլ Հունաստանի դեսպան Խրիզանտոպուլուսը իր հուշերում։ Եվ հիշեք Խրիզանտոպուլուսը ում էր մեջ բերում, թե ում շնորհիվ է եղել, որ Թուրքիան չի հարձակվել Հայաստանի վրա։ 2010 թվականին թուրքական գլխավոր շտաբում ծրագիր է մշակվել Ալթայի անունով Հայաստանի վրա հարձակման։ Լավ, թուրքերին ով է խոչընդոտում Հայաստանի վրա հարձակվելու։ Գիտեք, ես ուզում եմ, որպեսզի մենք ավելի գլոբալ ուսումնասիրենք։ Եթե Թուրքիան հարձակվի, այդուհանդերձ Աստված մի արածցե նաև Հայաստանի ուղությամբ, նույն Նախիջևանի ուղությամբ հարձակում ձեռնարկի փաստորեն Հայաստանի ուղությամբ, դա չի նշանակում, որ նա լինելով ՆԱՏՕ-ի անդամ, եթե գնաց նման ծածրանքների եւ նման քայլերի, դա նույնը չէ, որ ՆԱՏՕ-ն հարձակում է գործում հապկի վրա, հարցակվի հապկի վրա։ Ուրեմն բերեք ավելի այսպես լոկալ դիտենք։ Թուրքիայի հարցակման պարագայում Ռուսաստանը շատ շեշտակի կարձագանքի։ Այո, Ռուսաստանը, ինչպես նշեց Արևմտյան քաղաքագետը, չի թույլ տա, որպեսզի Թուրքիան այս տարածաշրջանում զորանա։ Առանց այդ էլ ինքը զորացել է Ադրբեջանին լավ զենք մատակարելով եւ նավթա խավիարային դիվանագիտության արդյունքում։ Այո, Ռուսաստանը կա կարմիրկից, որից այնքում ինքը թույլ չի տա, որպեսզի Թուրքիան այս տարածաշրջանում ուժեղանա։ Չի թույլ տա նաև Իրանը։ Չի թույլ տա։ Ուզում էի նաև Իրանի դերակատարումը։ Հիմա կասեմ, ամեն դեպքում ինչ վերաբերվում է ՀԱՊԿ-ի, ՆԱՏՕ-ի կողմից ՀԱՊԿ-ի վրա հարձակվելը, ես մի կողմ եմ դնում ՀԱՊԿ-ն, ես հիմա էլ համարում եմ, որ ՀԱՊԿ-ն դա փուչիկ կազմակերպություն է, մենք դրա անդամ ենք դարձել, որովհետև դա ցանկացել է Պուտինը։ Ես առանձին եմ դիտարկում մեր հարաբերությունները նույն ՀԱՊԿ-ի անդամների հետ, եւ մեր միակ գործընկերը այս պարագայում Ռուսաստանն է։ Մենք ՀԱՊԿ-ի պարագայում ոչ Բելարուսից, ոչ Ղրղստանից, ոչ Տաջիկստանից, ոչ էլ Ղազախստանից որևիցե օգնություն ակնկալել չեն կարող եւ նրանք չեն էլ օգնի, ավելին ասեմ։ Բացի ռազմավարական գործընկեր Ռուսաստանից։ Այո, ես կոնկրետ այստեղ ՀԱՊԿ-ին չեմ ուզում, իսկ ինչ վերաբերվում է ուրեմն ՆԱՏՕ-ի անդամ լինելուն, նույն Թուրքիան հիմա արհամարած ունի, որ ինքը նույն Հունաստանի հետ նույն տարում դարձել է ՆԱՏՕ-ի անդամ։ Նույն Թուրքիան արհամարած ունի, որ նույն Կիպրոսը ՆԱՏՕ-ի անդամ է։ Մենք չպետք է այս ամեն ինչից ուրեմն խույս տանք եւ մտածենք, որ վայ, Թուրքիան կվախենա։ Ոչ, Թուրքիան լկտի է։ Թուրքը լկտի է իր էությամբ։ Դուք չեք տեսում Սիրիայում ինչ են անում։ Դուք չեք տեսում Իրաքի հյուսիսում ինչ է անում։ Ինչի մասին է խոսքը։ Ինչ քաղաքականություն է վարում Վրաստանի նկատմամբ։
Լողացող, սողացող թուրքացման քաղաքականություն պանթուրքիզմի եւ ուրեմն Ռեջեփ Թայիփ Էրդողանը, երբ որ ասում է Բաթումը մերն է, Նախիջևանը մերն է, Մոսուլը մերն է, Հալեպը մերն է, նա դրանով ցույց է տալիս, որ իր քաղաքականության հիմքում նեոպանթուրքիզմն է եւ նեո ուրեմն թուրանիզմն է. Այսինքն ինքը մեծ թուրան ստեղծելու վարուցելու գաղափարից նրանք դուք չեք տեսնում, երբ որ նույն Չինաստանի իշխանությունները Չինաստանի տարածքում բնակվող ույգուրների նկատմամբ ինչ որ քայլեր են ձեռնարկում, պատժիչ ամենաառաջինը ով է արձագանքում Ռեջեփ Թայիփ Էրդողանը, մի բան, որ նախկին թուրքական իշխանությունների օրոք երբևիցե չի եղել։ Մենք մեր խնդիրը հենց այն է, որ մենք շատ լոկալ ենք մտածում։ Հայ-ադրբեջանական կոնֆլիկտ, մենք բացարձակ չենք մտածում, լավ, իսկ հայ-թուրքական սահմանը, որ այսպես հասարակական, քաղաքական շրջանակները ակտիվորեն այլևս բոլորն են բարձրացնում այն մասին, որ մենք ակնհայտ գործ ունենք ադրբեջանա-թուրքական տանդեմի հետ, այլևս այլևս երկրորդ կարգի։ Մենք վաղուց պետք է հասկանանք, դա մենք վաղուց որը չենք հասկանում, մենք հիմա էլ շատ դեպքերում չենք հասկանում, հասկանում եք։ Ինչու՞, պարոն Համբարյան։ Որովհետև մեզ մոտ շատ, օրինակ դուք որպես քաղաքագետ բազում անգամներ հուշել եք, օգնել եք ձեր վերլուծություններով, ձեր հրապարակումներով, հանդես եք եկել, վերլուծաբաններն ունեն իրենց խնդիրներ ունեն։ Այսօր պատերի տակ ժամը մեկ կարող է ցանկացած վերլուծաբան այսպես ծնվել։ Դե հիմա խնդիրը հետևյալն է, որ տնայնաբուծական եւ այգեգործական նշանակության շատ լավ է, որ ծնվում են, կարող է ծնվազներից մեկը շատ խելացի միտք հայտնի, խնդիրը հետևյալն է, որ ես էլ եմ կրկնում եւ մեր իշխանությունների մեջ եմ ես դա նկատում եւ հասարակության լայն շերտերի մոտ, ասենք հիմա տեսեք, չեն ընկալում, որ մենք ունենք իդեմս Թուրքիայի բավականին լուրջ ճշնամի, բավականին մենք հիմա անցնում ենք, բայց մենք հիմա չենք ընկալում, թե իսկ Թուրքիան ինչի՞ չի հարցակվում Հայաստանի վրա։ Մենք մտածում ենք, որ մենք շատ հզոր ենք։ Մեզ մոտ այդ կեղծ կարծիքը, տեսը գրում են, մենք հզոր ենք, լավ, մի փոքր էլ օտերից իջեք ներքև, ամբերից։ Ուզում եք ասել, պետք է գիտակցել ռուսական գործոնի ազդեցությունը Ռուսաստանի։ Այո, եւ չհայտնվենք այն վիճակում, ինչ եղավ 21 թվականին, եւ չփորձենք պատմական գործընթացները մասնադված ներգրավել, որ տեսեք ռուսները 21 թվականին կարսի եւ մոսկվայի պայմանագրերով մեր հողերը տվեցին, բայց բացարձակ արհամարած ունենանք, թե ինչպես Ֆրանսիան 20 թվականին Անկարայում Թուրքիայի հետ գաղտնի պայմանագրով ամբողջ Կիլիկիան նվիրեց 20 թվականին, Սևրի պայմանագիրը մնաց ամերիկացիների պատճառով թղթի վրա եւ նույն ամերիկացիների հետ նույն ուրեմն դաշինքում գտնված Ֆրանսիա եւ Մեծ Բրիտանիայի պատճառով էլ մնաց թղթի վրա։ Մենք այդ հարցերին ինչի չենք անդրադառնում։ Ես խնդիրը ելի եմ ասում, հետևյալն է։ Մենք հիմա տարածաշրջանում տեղ ունեցող գործընթացները պետք է գլոբալ վերցնենք։ Մենք նստած ենք եւ մտածում ենք, որ այդպես է պետք է լինի, որ Թուրքիան պետք է չհարցակվի Հայաստանի վրա։ Ոչ, իսկ ով է ասել, որ պետք է չհարցակվի։ Թուրքերը ի սկզբանե 11-րդ դարից սկսած ինչ հայտնվեցին եւ 10-րդ դարում հայտնվեցին, 11-րդ դարում իրենց առաջին ուրեմն pedagan միավորը ստեղծեցին 1099 թվականին Իկոնիայի սուլտանությունը եւ այդ թվականից սկսած թիրախավորել են տարածաշրջանի բոլոր ուրեմն տեղաբնիկ ժողովուրդներից իրենց տարածքները խլելու քաղաքականությունը եւ այդ ով է ասել, որ հիմա Թուրքը պետք է չհարցակվի Հայաստանի վրա։ Չէ, պետք է, ով չկա այդպիսի բան։ Պետք է չէ։ Մենք մեր էլի եմ կրկնում, մենք փոքր ազգ լինելով եւ շատ բարդ աշխարհակաղակական վիճակում լինելով, մենք պետք է խոշոր տերությունների, հագասությունների վրա խաղանք եւ մեր օգուտը ստանալով չվիրավորենք այդ տերությունները։ Այսինքն մենք նաեւ տեղեկատվական դաշտում լուրջ անելիք ունենք եւ տեղեկատվական պատերազմում Հայաստանը իրականում լրջագույն անելիքներ ունի, ուզում եք։ Այո, որովհետեւ 2 տարի, եթե ոչ իշխանապողությունը հագառուսական այդ քարոշչությունը տարվում էր հասարակության մոտ ՀԿ-ների կողմից, որոնք հիմա իշխանության են եկել,
Հիմա նրանք ավելի են լկտիացել։ Եվ ինչ պիտի անենք ստեղծված իրավիճակում։ Ստեղծված իրավիճակում մենք պետք է իրականությունից չկտրվենք։ Քաղաքագետով իրականում արտաքին քաղաքական գործընթացներ լուսաբանելու լուրջ հմտություն եւ փորձ ունի, ինձ հետաքրքիր է Գագիկ Համբարյանի կարծիքով, ինչով կավարտվի այս պատերազմը, ինչ կորուստներով։ Մենք իրականությունից պետք է բացարձակ չկտրվենք։ Մենք այս պահին զուսպ պետք է մնանք, թե արևմտամետ, թե հագարևմտամետ, թե ռուսամետ, թե հագարուսամետ, ուրեմն բոլոր տեսակի հայտարարություններից, այդ թվում նաև դա պետք է անեն եւ ընդդիմադիր, եւ իշխանական թևի ներգրավվածությունները կանեն։ Ես չեմ նկատում դա, իմ մտավախությունը հենց սա է, որ նույն իշխանության փայատերերը, երեք ասենք թե Ռուսաստանը ստիպված պետք է լինի, ստիպված պետք է չլինի, ով բավականին այսպես իշխանություններին լուրջ քննադատելու Գագիկ Համբարյան կալում ունի, քաղաքագետ Գագիկ Համբարյանը եւ իշխանություններն շատ լավ, իշխանություններն էլ ձեզ թերևս վստահ են, որ ընկալում են թիվ 1 ընդդիմախոսի, ձեր Facebook-յան էջում դուք էլ հա օրդորեցիք, որ այս պահից պատերազմական իրավիճակի իրավիճակով պայմանավորված տեղափոխվում ենք առավել այսպես լոյալ դաշտ եւ փորձում ենք չթիրախավորել, հա, իշխանությանը եւ հանդես են գալիս պետականամետ դիրքերից, եթե այս դեպքում ձեզ մոտ հաջողում է ինչն է խանգարում մյուսներին մի կողմ դնել արտաքին ազդակ իրենց պատվիրատուները, իհարկե, հիմա պատկերացում եք ինչքան պարարտող է ստեղծվել արևմուտքից սնվող ուրեմն ՀԿ-ների ներգրավվածությունների համար, որոնք նաև այս իշխանության փայատերերն են, թիրախավորել Ռուսաստանը, թիրախավորել բարի բուն իմաստով, եւ նրանք դա անում են։ Ուրեմն Հայաստանում կան լրատվամիջոցներ, որոնք բացահայտ հովանավորվում են Սորոսի գրասենյակի կողմից, եւ նրանք կատարում են բացահայտ պատվերներ։ Ես ոչ ուզում եմ այդ լրատվամիջոցների անուններ տալ, ոչ էլ այդ պատվեր կատարողների բոլորն էլ տեսնում են։ Ես էլ եմ կրկնում, այս օրհասական պահին մենք նստած ասենք թե բարի բունի մասով ձեռք ենք առնում, որ ինչ է լինի, Ռուսաստանը մեզ կօգնի։ Ոչ, 20 թվականին ոչ չօգնեց, որտեղ մեր իշխանությունները շատ լկտի էին իրենց պահում։ Այսինքն հարգանքով է պետք վերաբերել ստրատեգիական դաշնակցությանը։ Քանի Հայաստանի Հանրապետությունում տեղակայված է 102-րդ ռազմապազան ռուսական, Թուրքիան ռիսկ չի անի, ռիսկ չի անի, ուրեմն խախտել հայ-թուրքական սահմանը։ Ինչ վերաբերվում է Իրանին, այո, Իրանի դիրքորոշումը, Իրանի դիրքորոշումը 3 երեկոյան Իրան էլի հայտարարությամբ հանդես եկավ, երկուստեք նախարարի հայտարարությունից, ամեն դեպքում, այո, ամեն դեպքում մենք Իրանի դիրքորոշումը շատ լավ գիտենք, լինելով նախկին կայսրություն, Իրանը շատ ուժեղ դիվանագիտություն, շատ հմուտ դիվանագիտական դպրոց ունի, Իրանը բոլորս էլ լավ գիտենք, բացահայտ չի կարող պաշտպանել Հայաստանի Հանրապետությունը օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով։ Օբյեկտիվը այն է, որ Իրանը լավ հարաբերություններ ունի Մամեդագան իր բոլոր հարևանների հետ, այդ թվում նաեւ Ադրբեջանի։ Սուբյեկտիվը այն է, որ Իրանում բնակվում է 20 միլիոնից ավել ոչ պաշտոնապես ադրբեջանցիներ, որոնք կարող են խնդիրներ ստեղծել հովանավորվելով Արևմուտքից եւ Թուրքիայից։ Ամեն դեպքում մենք բոլորս էլ լավ գիտենք, որ Իրանը Արցախյան գոյամարդի տարիներին եւ հետագայում է մեր կողքին է եղել, բայց այնպես չէ, որ մենք դրանից պետք է շատ ուրախանանք եւ հագաիրանական գործողություններ կատարենք։ Այսինքն այդտեղ էլ փաստորեն ունեցել ենք խնդիրներ եւ մենք հիմա կոնկրետ խնդիրներ ունենք Թերանի հետ, սկսած Հայաստանի արդակին քաղաքականության կողմնորոշումներով եւ այլն եւ այլն, չեմ ուզում շատ մանրամասնեմ, ամեն դեպքում ռազմական դրություն է, ես մեր իշխանություններին ցանկանում եմ հմուտ ղեկավարել այս պահը, մեր փառապանց բանակին ցանկանում եմ հաջողություն, այսօր առավոտյան մենք արձանագրել ենք հաջողություններ ըստ պաշտպանության նախարարության, պաշտպանության նախարարությունից եկան ազդակներ, այո, դիրքեր ենք հետ վերադարձրել, իհարկե մենք նաև պետք է հասկանանք, որ պատերազմը դա մարդկային կյանքերի կորուստ է, եւ այլն, ինչ վերաբերվում է ձեր առաջին հարցի մեջ տեղ գտած մտքին, Ստեփանակերտի ռմբակոծմանը, այո, ադրբեջանցիները անցել են կարմիր գիծը, որը մենք էլ պետք է անցնենք, ես հույս ունեմ, որ ինչ պիտի անենք, մենք Գյանջան պետք է ռմբակոծվի, որովհետեւ եթե ադրբեջանցիները մնացին անպատիժ, տեսեք 16 թվականին
իրենք չհանդգնեցին ռմբակոծել Ստեփանակերտը։ Ստեփանակերտի վրա հայտնվեցին խորհրդարանում, ներեցեք, ընդհատեցին նորից ձեզ, երեք խորհրդարանում արտահերթ ռեժիմով աշխատանքների ժամանակ մենք տեսանք, որ վարչապետ Փաշինյանը, երբ որ պատասխանում էր պատգամավորների կողմից հնչող հարցերին, նա կարծես թե հավանության նշաններ ցույց տվեց, որ ցանկացած քայլի կարող է գնալ հայկական զինվաճառները եւ այլևս կամ մահ կամ ազատություն, ինչպես նաև Սասու Միքայելյանը ցույց տալ մեկ ճիշտ է, մեր միակ փրկությունը Ադրբեջանին ծնգի բերելն է։ Եթե Ադրբեջանը հանգարց 1 քառակուսի մետր հող տարավ, Ադրբեջանը կլկտիանա էլ ուրիշ մագարտակի։ Դե հայտարարեց վարչապետ Փաշինյանը, որ ոչ մի միլիմետր հող, այո, եւ մենք հենց այդ սկզբունքով պետք է առաջնորդենք, ոչ մի միլիմետր հող։ Դա շատ բաց տեքստով իդեպ զրուցեց վարչապետ Փաշինյանը պարոն Համբարյան, եկեք չշրջանցենք, հա, իրականությունը եւ խոսենք փաստերով։ Երբ որ նույն Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը հարց բարձրացրեց Արցախի անկախությունը ճանաչելու խնդրի հետ կապված, Նիկոլ Փաշինյանը հնարավոր բոլոր տարբերակների մասին փորձեց խոսել եւ ներկայացնել, թե ինչ կարող ենք անել եւ ինչ չենք կարող անել, եւ նա էլ ասաց, որ մեր օրակարգում էլ կա այդ հարցը եւ այն պետք է դնել հանրային լուրջ փաստորեն քննարկման։ Այսինքն Արցախյան հիմնախնդիրը կներեք, Նիկոլ Փաշինյանը իր հետ չի բերել, այսպես իր ծննդավայրից, իր հայրական տանից չի բերել Արցախյան հիմնախնդիրը, խորհրդային միությամբ լուզումից հետո։ Ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ էլ ինքը։ Դա ինքը իշտ, այո։ Սա պետք է եւս մենք արձանագրենք, եւ կարծում եմ այստեղ էլ մենք տեղեկատվական դաշտում մենք այս մասով էլ ունենք անելի կստիս, որովհետեւ կրկնում եմ, նա իր ծննդավայրից չի բերել Արցախյան հիմնախնդիրը։ Ամբողջությամբ համաձայն են ձեզ հետ, ոչ մեկն էլ չի բերել։ Մենք 21 թվականից սկսած ունենք հայկական հարցի մեջ մտնող Արցախյան հիմնախնդիր։ 21 թվականից։ Շատ լավ։ Որը տարբեր փուլերով է անցել, և ինքնստինքյան, և ինքնստինքյան ելել եմ գրգնում, մենք իրականությունից պետք է չկտրվենք, ես ելել եմ ասում։ Տեսեք, դուք ասում եք, մենք Արցախի ինքնորոշումը պետք է ճանաչենք, այո, բայց դա պետք է լինի վերջին մեր, ուրեմն, պատասխանը Ադրբեջանին։ Սա չէ, պարոն Համբարյան, երբ որ իրականում լրջագույն ռազմական փաստորեն ես գտնում եմ, որ մենք պետք է Ադրբեջանին ոչ միայն դաստան, այլ նաև ինքը պետք է պարտություն կրի, որովհետև ելի եմ գրգնում, այդ 800 հեկտարը այ սրան բերեց, ինչպես նաև այս 2 տարվա սխալ արդակին քաղաքականությունը։ Մենք պետք է հասկանանք մեկ բան, ադրբեջանցիները կարող է ադեն Իլհամ Բաբային, այո, ադելով ադեն նրա իշխանությունը, բայց նրանք ունեն մեկ կոնսենսուսային համաձայնություն իրենց մեջ, հայերի դեմ քաղաքականությունը։ Բայց հայերի դեմ քաղաքականությունը կերակրում է նույն Ալիևյան կլանի նացիստական կապ չունի բացարձակ։ Դուք ի՞նչ եք այդպես մտածում։ Դուք նույն ադրբեջանական ընդդիմադիր որևիցե քաղաքական ուժից, որը նույնիսկ տեղափաշխված է ոչ Ադրբեջանի տարածքում, որևիցե արձագանք գտա՞ք նրանցից։ Նույն ազերի ընդդիմադիրների որևիցե մեկը արձագանքեց թե Նիկոլ Փաշինյանի, թե Աննա Հակոբյանի, նրանց ադելությունը հայերի նկատմամբ եւ վերջ։ 20 տարի Ադրբեջանի իշխանությունները, այո, մանկապարտեզից սկսած իրենց հասարակությանը կերակրում են նացիզմով, հայացած քաղաքապարախություններով ու հայացած քաղաքական մտքերով է կերակրում։ Բայց այստեղ ելի եմ գրգնում, նույն Լեյլա Յունուսը մանր եղջերավորի պես կարծես թե օգտագործում է ողներենին, նույն Լեյլա Յունուսը, նույն Միր Կադիրովը, նույն տասնյակ այլ ադրբեջանցի հայտնի ընդդիմադիրներ, որոնք բնակվում են Գերմանիայում, Շվեյցարիայում, Ֆրանսիայում, Իտալիայում, ծպտուն չեն հանում այդ խաղաղասիրական կոչերին, որտեղ իրենք էլ չեն ուզում խաղաղություն հայերի հետ։ Սա պետք է հասկանաք։ Բայց որպես քաղաքագետ այդուհանդերձ ընդունում եք, որ Ադրբեջանում իրականում կա լրջագույն դժգոհություն Ալիևյան կլանի դեմ, որ իրականում Ալիևյան կլանի դեմ կա, բայց այդ նույն Ալիևյան կլանը, եթե կահանգեց արվի եւ կա ինչ որ այլ իշխանություն, միևնույնն է, նրանք շարունակելու են Հայաստանի եւ հայերի նկատմամբ նույն գիծը։ Հայատյաց քաղաքական։ Վերջ, մենք պետք է սա հասկանանք։ Շատ լավ։ Իլհամ Ալիևը լինի, թե ինչ որ այլ
Այնպես որ մենք հասարակության հետել Ադրբեջանի որևէ խաղաղասիրական նկարտումներով եւ ոչ, մեր միակ ճանապարհը Ադրբեջանին եւ նրա դաշնակիցներին իրենց տեղը տնելու համար դա ռազմական ճանապարհն է, էս է։ Ես հիմա հարց ունեմ, ինչի՞ չեն ռմբակոծում Քյանջան։ Մեր նրանք ռմբակոծեն մեր Ստեպանակերտը։ Գուցե ձեր դիտարկումներից հետո հուս ունեմ, որ շատ արագ կարձագանքվի, այո։ Ադրբեջանցիները ուրախadir ես դիտեմ։ Ադրբեջանցիները մինչև իրենց երեցին այդ ապտակը չեն ստանում, իրենք չեն հասկանում։ Ադազերի թուրքը լկտի է, ինչպես մեր արևմտյան հարևան թուրքը։ Այսինքն պետք է լրջագույն կոնկրետ կորուսներից հետո միայն Ադրբեջանը կարող է այսպես դաստիարակել եւ ադրբեջանցու մոտ պետք է վերականգնել հայերի նկատմամբ վախը, եւ դա պետք է անենք մենք։ Կորցրել են վախի զգացումը։ Իրենք 2016 թվականից այդ վախի զգացումը կորցրել են։ Դրա համար 19 թվականի հուլիսի, կներեք, 20 թվականի հուլիսին այս վերջին դեպքերից հետո Տավուշի սահմանագոտում իրենք փորձեցին հիմա ռևանշի դիմել։ Պարոն Համբարյան, ի դեպ որպես քաղաքագետի ինձ հետաքրքիր է նաև ձեր տեսակետը, թե վախը կորցրած Ալիևը կամ Ալիևի Ալիևյան հասարակությունը ինչով պայմանավորել այն հանգամանքը, որ Ալիևը տեղեկատվական բլոկադայի ենթարկեց իր հասարակությանը, փակելով սոցիալական բոլոր ցանցերը, որևէ կերպ փաստորեն հանրությունը տեղեկություն չունեցավ, հա, Ղարաբաղ-Ադրբեջանական սահմանային գոտում տիրող իրավիճակի եւ սկսված ռազմական լայնամասշտաբ գործողությունների և բազում իրենց նաև կորուստների հետ կապված, այսինքն նա կոնկրետ իր հասարակությանը զրկեց ինֆորմացիոն որևէ օղակից, ինչով դա պայմանավորել, ինչ է նա նախապես գիտեր, որ հերթական ապտակը ստանալու է և նման կորուստներով փաստորեն։ Ոչ, ինքը թե չէր մտածում, որ ինքը պետք է հարցակվի և կորուստներ ունենա, մեկ, երկրորդը հաշվի էին առնվել 2016 թվականի ապրիլյան պատերազմի դասերը եւ ինֆորմացիոն դաշտում պաշտոնական փակվի խայդարակ, ուրեմն վրիբումները եւ սխալները։ Դուք նկատեցիք, որ այս անգամ այդպիսի արագ հայտարարություններ տարածելով, որ այս կամ այն տարածքներն են իրենք գրավել, ոչ մի ֆոտոռեպորտաժներ, վիդեոռեպորտաժներ չտվեցին։ Այդպես ավելի հեշտ է խապել Ադրբեջանի հասարակության, քան այդ վիդեոռեպորտաժները հրապարակել եւ երկու պարզվել, որ այդ Բաքվի արվարձաններում նկարահանված ռեպորտաժներ են, կամ ֆոտոշոփով Ֆիզուլի քաղաքի պաստարի մոտ տեղադրված ադրբեջանցի ասկիարները։ Որոնք կերտակարքերը ձեզպես քաղաքագետները ջրի երեսն են ժամանակին, այո, մենք շատ արագ լավ պայքարում ենք այդ ամենի դեմ։ Դամեկ, երկրորդը սպասելիք կորուստների մասին տեղեկությունների ֆիլտրացիան։ Եվ պետք չէ զարմանալ, դուք շատ ճիշտ նշեցիք, Ադրբեջանը ֆաշիստական բռնապետություն է, իսկ դուք ֆաշիստական բռնապետության ղեկավարությունից ինչ եք ակնկալում պատերազմի դեպքում։ Եթե իրենք ոչ պատերազմական ժամանակահատվածում են ուղագյորեն վերահսկում լրատվական բոլոր հոսքերը եւ պատժում են նրանց, ով այլախոհ է կամ այլ կարծիք է հայտնում Ադրբեջանում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ, բառազմական գործողությունների ժամանակ դուք մտածում եք, որ Ադրբեջանը պետք է թույլ տար, որպեսզի հասարակությունը անկաշկանդորեն հետևեր, թե ինչ գործընթացներ են տեղի ունենում ռազմաճակատում, իհարկե ոչ։ Եվ ինչպիսի կորուստներ են նաեւ։ Եվ ինչպիսի կորուստներ են, սպասելի է, սպասելի է։ Այսինքն ճգնաժամի մեջ է այդուհանդերձ Ադրբեջանը, Ադրբեջանի հասարակությունը ինֆորմացիոն վակուումի մեջ է։ Իսկ ինչ վերաբերում է Ալիևն էլ ճգնաժամի։ Ալիևի համար ճգնաժամը այն է, որ ինքը իր դեմ դրած առաջին ծրագիրը տանուլ է տվել արդեն առաջին իսկ օրով։ Այդ բլիցկրիկյան ուրեմն ծրագրերը, որ իրենք նույն Թալիշի ուղությամբ, նույն Ֆիզուլի կամ Ջաբրայելի ուղությամբ տանում էին առաջ, կամ նույն Ասկերանի ուղությամբ տանուլ են տվել։ Այո։ Եվ եթե իրենք հայտարարում են, որ մենք հագահարցակման ենք անցել եւ ինչ-ինչ տարածքներ ենք գրավել, բայց որևէ ցեհաբացույց դրա վերաբերյալ չեն ներգրավում, դա արդեն ցույց է տալիս, որ Ադրբեջանը, այո, ադրբեջանցիները կեղծում են։ Ասենք, ասում են օրինակի համար ինչ որ ճանապարհ են վերահսկում։ Է հələ ցույց տվեք այդ ճանապարհը եւ նրա կող, ուրեմն այդ ճանապարհի կողքին գտնվող բնակավայրերը, որ ձեր հասարակությունը ավադա։ Եվ ես ի դեպ խնդրում եմ մեր հայրենակիցներին, իհարկե իշխանությունները, իհարկե լրատվականներով, նաեւ պաշտպանության նախարարությունը, Արցախի պաշտպանության նախարարությունը դիմեցին, որ չհրապարակեն վիդեո նյութեր,
չհրաբարագեն լուսանգարներ, այո, էլի եմ գրգնում, հիմա Հայաստանում կարող է տարբեր ճանապարներով տեղափոխություններ լինի զին տեխնիկայի, մեր հասարակությունը տնում նկարում է, լավ չի կարելի, և էլի եմ ասում, շատ ուրախ կլինեմ, որ նաև չճշտված տվյալներ ընդհանրապես չհրաբարագվեն, որտեղ հիմա ադրբեջանցիները կփորձեն, կարող է եւ ինչ որ տեղեկություններով նաև շեղել մեր հասարակության ուշադրությունը, կարևոր իրադարձություններից ռազմաճակատում տեղ ունեցող, սրան էլ մենք պետք է շատ ուշադիր լինենք։ Եվ վերջին հարցը, պարոն Համբարյան, պետք է գնալ Արցախի անկախությունը ճանաչելու ճանապարհով, թե վերամիավորման ճանապարհը պետք է ընտրել, որի մասին իդեպ երեք երեկոյան խոսեցին որոշ փորձագետներ, քաղաքագետներ, նշելով, որ լավագույն ճանապարհը, խնդրի լավագույն լուծումը վերամիավորումն է, փակված է բանակցությունների էջը։ Եվ դուք այլևս որևէ բանակցային խողովակ, հա, դիվանագիտական խողովակներով, որևէ անելիք, որևէ այսպես սպասելիք միջանց կա, թե այլևս իրապես փակված են բոլոր էջերը և կամ վերամիավորում, կամ Արցախի անկախության ճանաչում։ Ուրեմն մենք իրավիճակից դուրս գալով պետք է այդ կարևորագույն հարցը, հարցին լուծում տանք, ճանաչում ենք Արցախի անկախությունը։ Այս հարցում համակարծիք եք Նիկոլ Փաշինյանի հետ։ Մենք իրավիճակային պետք է նայենք, գիտեք, մենք չպետք է ուրեմն վտանգները հաշվի չառնենք, դա լրիվ այլ հարթակ է տանում Արցախի ճանաչումը, այլ հարթակ է տանում, ես այս հուզառատ, այս հուզականության վրա չեմ ուզում մենք հանգարց, ուրեմն վտանգները, ռիսկերը, այո, իսկ ռիսկերը շատ մեծ են, ես էլ եմ կրկնում, Հայաստանի Հանրապետությունը այն երկիրը չէ, որը կարող է ինքնուրույն իր բոլոր սահմանների անվտանգությունը ապահովել, և մենք ստիպված ենք շատ դեպքերում նաև հաշվի առնելով մեր աշխարհաքաղաքական դիրքը, ուրեմն բանակցել մեր գործընկերների և մեր դաշնակիցների հետ, թե ուրեմն հյուսիսում, թե արևմուտքում, իհարկե վերջնական որոշումը մերն է, և մենք պետք է որոշենք Արցախի անկախությունը մենք երբենք ճանաչում, բայց հիմա այդ կրիտիկական պահը դեռ չի եկել, դեռ, այո, հիմա ակտիվ գործողություններ են ընթանում ռազմական, և այդ ռազմական գործողությունների արդյունքից է կախված, թե մենք ինչ դիրք որոշում ենք ընդունելու տարբեր հարցերի վերաբերյալ, թե զին տեխնիկայի կիրառման, այո, թե Արցախի անկախության ընդունման։ Չմոռանանք, որ այս անգամ նաև սմերջ օգտագործվեց, մենք էլ Իսկանդեր ունենք, եթե անհրաժեշտություն եղավ, մենք պետք է, որի իրավունքը բացառապես, այո, և մենք պետք է հակառակորդը և գնաց փաստորեն, թե ամեն դեպքում այդ կարմիր գիծանցնելու իրավունքը նաև մենք ունենք, եթե իրենք օգտագործում են, և դա մեզ մեծ վտանգ չի սպառնում դրանից, և մենք մեծ կորուստներ չենք ունենում, մենք կարող ենք առհամարած ունենանք այդ իրենց օգտագործումը, բայց եթե այդ օգտագործման հետևանքները ծայրահեղ ծանր են մեզ համար, կամ ծանր են, մենք անպայման մեր բոլոր միջոցները պետք է օգտագործենք Բաքվին ծնգի բերելու համար։ Բոլոր դեպքերում երկար է տևելու պատերազմը։ Չեմ կարծում, չեմ կարծում, ես չեմ կարծում, սա եւս վադագույն դեպքում 3-4 օր ոչ ավել, ոչ ավել։ Հուսանք այդպես կլինի, եւ հուսանք մի քանի օր անց աշխարհույթները խաղաղ կբացվեն Արցախի Ղարաբաղ-ադրբեջանական սահմանային գոտում, եւ շնորհակալ եմ պարոն Համբարյան մեր հրավերը ընդունելու եւ ազատ խոսքի տաղավարում հյուրընկալելու համար, եւ բավականին հետաքրքիր մեկնաբանություններ նաեւ անելու համար։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ ազատ խոսքի տաղավարում այսօր մեր հյուրը քաղաքագետ Գագիկ Համբարյանն էր, խաղաղություն բոլորին, սահմանը պահող մեր հայ զինվորին, գեներալին, սպային, բոլորին ուժ և տոկունություն եմ մաղթում, և ևս մեկ անգամ փառք ու խոնարհում Ղարաբաղ-ադրբեջանական սահմանային գոտում արիաբար ընկած մեր տղաներին, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք հաջորդ անգամ։